Շաբաթ 22 փետրվարի երեկոյան Լիպանը հայ երաժշտասերհանրությունը ժամադրված էր հայկական երաժշտական յուրահատուկ երեգոմով վայելելու երիտասարդական Ղարաբալա խումբին կատարողությամբ։ Երեգոյին ներգային մեծ թիվով արվեստասերներ, հյուրեր, որոնց շարքին Արսլանյան ժամարանի բարերարները, համասկայնականներ, երաժիշտներ, ընկերներ և ծնողներ։ Հայկական քուրքերով հարթարված բեմը արդեն իսկ դրամատրեր հանդիսատեսը, որ ներգաբիլիլա քերազանցապես հայկական երաժշտական երեգոյինը։ Արդեմի Այվազյանի Հեյջան Երևան երգով մենագադար Ալին Նակաշյան, գիտարահար Հրակ Կարակաշյան, չութագահար Խաչիկ Հրակ Դեմիրջյան, ծերնաթաշնագահար Սեբու Այնտեբյան և հարվածային կորձիքներու վրա Արամ Փափազյան երևանյան կոլորիտով մթնոլորտով ողջունեցին հանդիսատեսը և մեկնարկը դվին երեգոյին, որն ընթացքին անոնք մատուցեցին բծախնդրուրեն ընդրված հայկական ժողովրդական և հեղինակային երգեր և մեղեթիներ Խաչատուրյանեն, Բաղդասարյանեն, Հեքիմյանեն, Հախվերդյանեն, Մովսիսյանեն, Կուսանաշոդեն և ուրիշները, որոնք ներգայացվեցան նորովի մոդեցումով, ինքնադիպ մշակումով, հետաքրքրական մատուցումով, սրամիտ հնարքներով, վարբետ երկեցողությամբ և դիրական կատարողությամբ։ Հանդիսատեսին չերմ ձափողություններն ու բարձրացան հնչող բրավոները, շոշափելի փաստ էր, որ այս դղակը հաջողած էին Լիպանանի նման վերիվայրումներ ապրող երկրինի մեջ ստեղծել գեղեցիկ արվեստ, որ ավելի քան մեկուկես ժամ դևողությամբ հաջողեցավ ներկաները փոխադրել երաժշտական ուղևորությամբ, որ Հայաստանին սկսելով և դարբեր երկիրներ շրջելով հանդերձ վերադարձավ Հայաստան հայկական երգի ու երաժշտության անդաստաններ։ Համասկային և ջեմարանի Հովանի ներքո թերձված տասերակված երաժշտական գործությունը ստացած այս երիտասարդ ձրագիրներու իրակորձում և անպայման անտրանիկ այս ելույթ են ետք անտրանիկ ձայնասկավարագիմը հրապարակում։